Քաղաքապետարանը ունի դպրոցներ, ճիշտ է, բայց կրթության քաղաքականությունը մշակում է կրթության գիտության նախարարությունը, համաձայն եք, ոչ թե քաղաքապետարանը, նորմատիվները, մեթոդաբանությունը, դասընթացները, ուսուցիչների վրա, այդ բոլոր գործառույթները կրթության քաղաքականություն են կոչվում, որը վարում է կրթության նախարարությունը։ Հիմա տեսեք, մենք ունենք կառավարություն, որը պետք է մշակի եւ ներկայացնի տրանսպորտային քաղաքականություն։ Ինչպես կրթության նախարարությունը մշակում եւ ներկայացնում է կրթության քաղաքականություն։ Քաղաքապետարանը պետք է իրականացնի ընդամենը։ Հասկանում եք, իսկ մեր մոտ ինչ եղավ, չէ՞։ Երեկ կառավարության անդամը, ինձ դա մարդկայնորեն հաճելի չի, պարոն Մարգարյանի ձախողման վրա որոշեցին բարձրացնել իրենց ռեյտինգը։ Իրենց թիմակտիվը ոնց։ Սենց բան ա եղել։ Հələ մի հատ պարոն ջան, հələ հիմնավորումներ բեր տեսնենք։ Իա։ Այսինքն դուք պատկերացնում եք, կրթության, տրանսպորտի ոլորտում քաղաքականություն է վարվում, կառավարությունը չգիտի։ Դա աբսուրդ է, որովհետև քաղաքականություն մշակել եւ ներկայացնելը դա կառավարության ֆունկցիան է։ Իսկ մեր կառավարության անդամները ցավոք սրտի փորձին իրենց թիմակցի ձախողման վրա երևալ ժողովրդասեր։ Դա անընդունելի է եւ սա նաեւ կառավարության քաղաքականության հետևանք է, որովհետեւ մենք ունենք տրանսպորտի նախարարություն, ունենք կառավարություն, որը պետք է մշակի տրանսպորտային քաղաքականություն մեր երկրում։ Հասկանում եք, չի կարող քաղաքապետարանը մշակի տրանսպորտային քաղաքականություն։